Անիայի խորհրդանշությունը ամիսներ առաջ հրապարակում տեղի ունեցավ, բայց ես հարց եմ տալի, որ Բյուրեղ թաղամասում թանկարժեք բնակարաններ են կնվել, Սուրեն Պապիկյանի անունը ներնշվում, նաև ձեր անունը կար այդ ցուցակում, ինչպես հաջողվեց ձեզ այդ թանկարժեք թաղամասում բնակարան ձեռք բերել։ Դուք մեր հայտարարագրերը նայում եք, դուք մեր հայտարարագրերը ուսումնասիրում եք, անցած տարվանը նայել եք, անցած տարվանի մեջ կա։ Ավելի համեստ ո՞րն է։ Բոլորի տարօրինակ հանգամանքը կողնակներ, հասարակական չի կարող է թաղամասում ձեռք բերել։ Իսկապես։ Այո։ 1500 տուն կա այդտեղ, ու դուք ով է, ո՞ր հասարակ։ Քառակուսի արժեքը դուք հարցրել եք, ձեզ ենք ձեր ճարը կոնկրետ որևէ հասարակական չի կարող։ Գնացեք հայտարարագրերը նայեք, նայեք թե ես ինչքան եմ հիպոթեկ վերցրել, հիմա թվերը ուղղակի չեմ կարող ասել, ես ինչքան եմ աշխատավար ստանում։ Եվ արդյոք ես կարող եմ, ասենք, մի երկու տասնամյակով ինձ թույլ տալ, հիպոթեկ վերցնել և սովորական տասնյակ հազարավոր քաղաքացիների նման տուն վերցնել։ Կարող եմ, թե չէ։ Պան Հարությունյան, կներեք, Քիշնևյան հանդիպման հետ կապված երեկ վարչապետը Մոլդովա հայերի հետ հանդիպմանը հայտարարեց, որ կողմերի մոտ ըմբռնում կա, որ 1975 թվականի քարտեզներով սահմանագծում իրականացնեն, և նշեց, որ էական տարբերություն չկա Հայաստանի տարածքի հետ կապված, սակայն 75 թվականի քարտեզով 29,800 է, բայց եթե վարչապետն ասում է, մյուս քարտեզներով եթե անենք, այս թիվը չի փոփոխվելու, օրինակ քարտեզագիրներն ասում են, որ 23 թվականի քարտեզով Հայաստանի սուվերեն տարածքը 31,000-ից ավելի է լինելու, դրանք տարածքներ են, որոնք տրվել են ադրբեջանցիներին անասնապահությամբ զբաղվելու համար, սա ինչու հաշվի չի առնվում, օրինակ, եւ հայտարարվում է, որ լինի 75-ը, թե այլ տարբերություն չկա։ Ես կարծում եմ, որ այն խումբը, որ զբաղվում է սահմանազատման և սահմանագծման խնդիրներով, այդ հարցերը քննարկում է, ինչ վերաբերում է երեկվա հայտարարությանը փոխընդբրման հետ կապված, էլ եմ ասում, ես երեկվա բանակցություններից տեղյակ չեմ և նոր պետք է ինֆորմացիան ստանամ, որ քարտեզներն են դրվում սեղանին կամ կդրվեն, նույնպես բանակցությունների խնդիր է։ Եվ եթե ասում է օգտակար էր, հա, հանդիպում Ալիևի հետ, ինչը նկատում էր։ Դե հիմա եթե ասեք, ես անընդհատ կասեմ ինֆորմացիա։ Բայց դուք չեք լսել հայտարարությունները։ Ինչ։ Հայտարարությունները այդ։ Այո, հայտարարությունները ձերպես լսել եմ, բայց ինչը կոնկրետ ինչ է քննարկվել և որ հարցերի շուրջ կան ընկալումներ, փոխհմբռնումներ, հիմա ինֆորմացիա չունեմ։ Այո, ես տեղյակ եմ, բայց դրանք բանակցությունների հարց են և կբացահայտվեն, երբ որ բանակցություններն ավարտվեն։ Տեքստի 4-րդ խմբագրված տարբերակին ադրբեջանական կողմը արձագանքել է, պատասխանել է, որովհետև Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ասաց, որ դեռևս պատասխան չկա այդ տարբերակին։ Ես այս պահին տարբերակների հետ կապված կդժվարանամ ասել, որ տարբերակին են արձագանքել։ Ֆոնից առաջ որ ուղարկել էին։ Մենք ուղարկել ենք։ Այս պահին կդժվարանամ ասել տարբերակների համար։ Հարությունյան, Ռուսաստանը ուզում է Սյունիքի մարզում հիպատոսություն բացել Հայաստանի վերաբերմունքը այս հարցին, որն է ու ժամկետներ կան արդեն երկ լինի դա։ Կարծում եմ դա քննարկման փուլում է արտաքին գործերի նախարարությունը։ Հա, եւ ընդհանրաց կա, դուք գիտեք, որ այնտեղ Իրանի հյուպատոսություն էլ կա, այդ ներկայությունը նորմալ է, եթե ունեն քաղաքացիներ եւ կա անհրաժեշտություն դրա բացման, կարևոր է։ Ես չունեմ նման ինֆորմացիա։ Գիտեք, կարելի է մեկ հարցել էլի Քիշնևյան հանդիպման հետ կապված։ Եկեք իմ գործառույթներից եւ լիազորություն ես տվեք, էլի։ Գիտեք, էլի, դուք նաեւ քաղաքական թիմի անդամ եք վարչության, պարոն Հարությունյան, եւ տեսեք, Նիկոլ Փաշինյանը Մոլդովա հայերի հետ հանդիպման ժամանակ ասում է, որ մեր ճանապարհային ցանցը այնքան ճկուն է, որ եթե երբ Տիգրան Աշենի վերադարձ հետ կապված հարց է տալիս մեր հայրենակից, ասում է, մեր ճանապարհային ցանցը այնքան ճկուն է, որ այդ դեպքում մենք կարողանանք ետևեք։ Սա վտանգավոր հայտարարություն չէ, այսինքն եթե մեր ճանապարհային ցանցը ձգվում է, չգիտեմ, հյուսիսից հարավ, մենք դիտարկում ենք բոլոր այդ վիճառույթ տարածքները վերադարձնել։ Ոչ, վտանգավոր չէ։
Հարությունյան 3 ԱՄՆ-պետ դեպարտամենտի խոսնակը անդրադարձել էր Ալիևի հայտարարությանը, որ համաներում է շնորհելու Արցախի ղեկավարությունը եւ ողջունել էր այդ դիրքորոշումը։ Ձեզ համար կարելի է ԱՄՆ-ի նման հայտարարություն, այսինքն Ալիևը այստեղ բարեգործ է որպես ներկայանում, որ համաներում է իրականացնում, ինչպես կմեկնաբանեք, ինչու են այդ ձևով արձագանքել ԱՄՆ-ը, որ Միացյալ Նահանգներ մեր գործընկերների հետ տարբեր խողովակներով արտաքին գերատեսչական մարմինը աշխատում է, եթե անհրաժեշտություն լինի դրա վերաբերյալ հայտարարություններ անել եւ գնահատականներ տալու, կանեն եւ ամերիկյան կողմը եւ հայկական կողմը։ Հարցնա։ Ադրբեջանը կրկին Ֆրանսիային մեղադրանքներ է արել։ Այո, ես քիչ առաջ այդ հայտարարությունը տեսա, պարզապես վերնագիր տեսա, չհասցրեցի կարդալ։ Այո։ Այո, բայց այնուամենայնիվ ես ուրախ եմ, որ հնգակողմ ֆորմատով հանդիպումը կացավ։ Դուք գիտեք, որ մենք անընդհատ խոսում ենք, որ այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել միջազգային կազմակերպությունները եւ երկրները, պետք է մեր գործընկերների երկրները պետք է առնվազն պայմանական ասած երաշխավոր լինեն, որպեսզի դրանք կանան եւ Գերմանիա եւ Ֆրանսիա այդպես մեծ պետությունների ներգրավումը այդ ֆորմատներում կարևոր է։ Բայց հիմա երբ Ադրբեջանը նորից մեղադրում է Ֆրանսիան, եկեք հրապարակային հայտարարություններն ու այսպես տարբեր ֆորմատներում բանակցությունները մեկը մյուսի հետ չխառնենք, դրանք տարբեր կարծում եմ լսարանների համար արվող են։ Կրկնում եմ, նախկինում ասված 4 պատասխաններ, ես նման տեղեկություն այս պահին չունեմ։ Ցույց Արցախից ամի փողոցի վրա ձեր ծառայողական մեքենան նկատեցի ժամը 19-ի հատվածում եւ այդ պլյոնկաները հանված չէր, դուք եք մեքենան։ Դուք ճիշտ չեք ասում։ Ես այսօր նկարել եմ հանված։ Դուք ճիշտ չեք ասում։ Դուք հստակեցնում եմ, ես չէ, պետք չի այդպեսի բան ասել, որովհետև ձեր առաջի հարցը հիմա գնաց եթե։ Իմ մեր աշխատակազմի սպասարկող մեքենաների թաղանթները հանվել են 3 կամ 4 օր առաջ, բոլորը անխտիր։ Շատ վատ է կհանեն կամ արդեն հանել են։ Մի անգամ սխալվին, Արեք ջան։ Եվ Արցախից հնչող հայտարարությունը ինչպես կարձագանքեք, Արցախի խորհրդարանը նախագահ հայտարարությամբ են հանդես գալիս, կապված Արցախ-Ադրբեջանի կազմի ճանաչելու այդ 86600 քառակուսի կիլոմետրը ճանաչելու հետ կապված, ինչպես կարձագանքեք, իրենք ասում են տարմիր գիծ պետք է լինի եւ չպետք է Արցախը Ադրբեջանի կազմի ճանաչի։ Վարչապետը բազմից հայտարարել է, որ բանակցային գործընթաց Հարևան է խանգարում։ Վարչապետ բազմիցս հայտարելա, որ բանակցային գործընթացի հետ կապված բոլոր մանրամասները Արցախի ղեկավարությանը փոխանցում է եւ ցանավելացնել բան չունեմ, այս բանակցություններն էլ քիչնեւի, որոնք տեղի են ունեցել, վստահաբար կփոխանցվեն։ Մեծամար նորություն չի եղել, իրենք գիտեն, որ այդ գործընթացն է ընթանում, որ 86600 քառակուսի կիլոմետր։ Դրանից ավել էլ չմեկնաբանում, շնորհակալություն։